Բարև բարի գալուս իմ նոր վիդեո։ Այսօր ես խաղում եմ Minecraft, մի հատ շատ լավ խաղ, որը կոչվում է Արմենիա, չգիտեմ ինչ էր գրած, բայց Արմենիա էր գրած էլի։ Խոսքով էս հայկական խաղը ինձ թվում է շատ է տեսած կլինեք խաղ արած կլինեք էս խաղը։ Ոնց տեսեք, տեսեք ինչ մեքենաներ կան, այսօր ես փորձել եմ այս խաղը խաղանեմ, տեսնեմ որն է լավը, որը չէ։ Տեսնեմ որ մի ավտոն է լավը, որը չէ։ Տեսենք որն է լավը, որը չէ։ Հա, էլի կարելի է տենց էլ ասել, բայց հիմա դրանք ուրեմն եկեք տեսենք որ մի ավտոն ենք ընտրում։ Ինձ թվում է էս 100%-անոց չեմ ուզի, էս էլ չեմ ուզի, էս էլ չեմ ուզի, էս էլ էս է նման էլի։ Հա։ Օй, էսի կուզեմ, բայց հիմա նախ առաջին սա հիմա չէ, սա հիմա չէ, հետո էս էլ է Opel Zafira-ն, չէ, էս Opel Astra-ն է, էս էլ Opel Zafira-ն է, էս 07-ը մեր, 06, էս ինչ Բեխա է, էս ինչ է, BMW-ն է էլի, BMW, так BMW-ները ստացից են, տեսեք, բանը Mercedes, աշխարհիկ Mercedes, գելիկ, գելիկ, Mercedes C-Class, ուխտի, լավն է։ Բան, так, ուրեմն էն ինչ ավտո էր, հա, Lexus, BMW, BMW, Lamborghini ու Audi։ Так, եկեք ընտրենք հենց էս մեքենան, ինձ թվում է շատ է Ուխտի, ժողովուրդ, կայֆ չէ, ժողովուրդ, տեսեք սալոնը, ժողովուրդ, ուղղակի սալոնի վիճակը, նու այդքան էլ չի բայց բան, բայց դա մենայդեպս, համենայնդեպս էս խաղը Հայաստանը, եկեք գույնը փոխենք, էլի ժողովուրդ, սենց ինչի, գույներ, գույներ, եկեք դնենք սպիտակ կամ կարմիր, չէ՞ լա սպիտակ կամ դզազուղ, երևում է, էլի մոտ։ Так, եկեք տեսնենք հեսա Երևան։ Էս մեր Երևանն է, ժողովուրդ ջան, տեսեք, ստեղ մեր սենց ասած հրապարակն է, կարելի ասել հրապարակն էր, թե ոչ տեղն էր։ Մի խոսքով, ստե մարդիկ գալիս են ամեներդ, գալիս են քայլում են, ստեղ գալիս են Mobile Center, իրանց մեր Rox են վերնում, ու տենց բաներ, ժողովուրդ ջան, էս էլ մեր սենց ասած անցումն է։ Մի ասում անցումն է, բա հալի կարելի է տենց էլ ասել, էս ներքև որոշ մեկ, եկեք լա ներքև, հալա ներքև չի թողնում, իշխենք ցավոք սրտի, էս սենց, դա գնացինք, էս մեր Երևանն է գազան։ Չէ, ժողովուրդ ջան, դա լավ չի, ոչ գնալ։ Չէ, սա ավելի լավն է, ոչ ավելի լավն է։ Всё, ժողովուրդ ջան, так, եկեք էսի սենց անենք, էս ինչ է, սեփակել, և եկեք տեսնենք, ուխտի մեր Երևանն է, էս մեր սիրված բանն է, էս ինչն էր էս տեղը, ժողովուրդ ջան, հա, կինո Մոսկվան էր էս ոնց որ, թե սխալ ասացի, որ ճիշտ ասեմ, այդքան շատ մասեր չգիտեմ էս, սենց ասած, էս փողոցներում, բայց ամենայն դեպս բան է, էլի, ինձ թվում է կինո Մոսկվան էր, ես ճիշտ ասել, ինձ թվում է։ Եկեք հələ սենց տեսնենք, թե ինչ ա, լա եկեք սենց գնանք տեսնենք, լա ետև եկեք նայենք, ետևը թվում շատ լավ բաներ չկա, բայց դե նա, եկեք տեսնենք, ուխտի օրը գոզն տեգր է, Ջան, ժողովուրդ, էս ուր եմ եկել, տեսեք, ջան, էս նարդիվաններ ա, էս նարդիվանները գիտեք, չէ՞, ժողովուրդ։ Սա լրվավ ավտոն եկեն, ժողովուրդ, լրվավ ավտոն։ Լավ, եկեք նորից, բայց պիտի նորից գնամ այդ տեղը։ Հա, կգնամ, ինչ է, լավ է։ Վայքու, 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 ջան, դզվեց։ Գնացինք։ ջան, արա։ Ժողովուրդ ջան, всё-таки լավն է էս խաղը, ինձ շատ դուր ա գալիս։ Ընդհանրապես հայկական խաղեր շատ-շատ եմ սիրում, բայց դե անենք էլի մեկ-մեկ սենց։ Էս ի՞նչ տեգ է կա, ժողովուրդ։ Ստեգը կար։ Ժողովուրդ ջան, ստեղ կա։ Չանել եք այդ տեղը, շատ լավ ա։ Իմ ամենասիրած տեղերից մեկն է։ Էս մասը։ Նարս բանները դες անում կամ էս բրսանես էլի։ Ջան, բրսանում ենք, ժողովուրդ ջան, մեկ, մեկ, լրվավ, լրվավ, լրվավ նոր ծախում, լրվավ, չէ, լավ, չի լրվավ։ Եկեք լսես, բրսանում ենք, տեսենք ինչ է լինում։ Եկեք լսես, թռնենք։ Բայք, բայք։ Ջանը, ժողովուրդ ջան, չեք մոռանում դնել լայք, հասնենք 10 լայքի և հասնենք 25 հետևորդի, դե ինչ եկեք էլ տեսեք։ Տեսեք էլ ժողովուրդ ջան, ես ինչ կայֆոտ սարքեցի, լստեք ժողովուրդ։ Ուխ տի, ժողովուրդ, լես ինչ գազանություն ա, էլի ստե կարելի ասել։ Գնացինք։ Բարձր որակ եմ էլի դրել, դրա համար էս լավ պարզ երևում։ Օ-օ։ Ոչ, եկում եմ, ավտոն էլ գոյություն չունենալու։ Հենց իմ մոտի ավտոն էլի, խու չէ, այսկական, հայկական խաղեր։ Ժողովուրդ ջան, կռազ եմ գալիս, նույն տեղը հայտնվեցի։ Եկեք սենց գնանք, տանենք սա ինչ ա։ Ուրա, թանգարանը ջան։ Նստեք ժողովուրդ։ Գազանություն էլի։ Ջան, մեկ վայրկյան էլի ժողովուրդ։ Ժողովուրդ, պատկերացնում եք ինչ լավ տեղեր են գնում էս ավտոյով այդնել։ Ջանը, չեք մոռանում դնել լայքը, հասնենք 10 լայքի և հասնենք 25 հետևորդի։ Այ կսե արդեն վատ ա վերջանում։ Ջան, ժողովուրդ ջան, լավ տեղեր եմ եկել, հա, ասեք։ Էլերջով չգիտեմ, որ սենց տեղեր եկա։ Սա պռե շենքն ա, ժողովուրդ։ Դե տենց էս խաղը նայեմ կամ տենց շատ լավ չգիտեմ, չնայած Երևանում լիքը եղել են, բայց դե հիմա ժողովուրդ ջան, ու այդքան շատ տեղեր չեմ գնացել։ Հրապարակն եմ գնացել, տենց տեղեր եմ էլ գնացել։ Ու ես հրապարակումն էի բան արել, այստեղ էի ես։ Այ հենց ստեղ է, չէ՞, ժողովուրդ ջան, հրապարակում։ Հենց այ էստեղ։ Ֆանտայի ես կողքերքում, չէ՞, ժողովուրդ։ Հա, ժողովուրդ ջան։ Դե լավ, եկեք վերջացնենք իսումա վիդեոն, իսումա ձեզ դուր եկած կլինի, դե ինչ ժողովուրդ ջան, չեք մոռանում դնել լայք, հասնենք 10 լայքի և հասնենք 25 հետևորդի, դե ինչ ժողովուրդ ջան, այսօր համար այսքան է պատրաստել, գրեք կոմենտներ ձեզ դուր եկավ այս վիդեոն, թե ոչ, անպայման գրեք, մեկ հրամայություն է բաժնում։ Հա, մեկ էլ չմոռանամ ասեմ, եթե կուզեք հաջորդ սերիայում ուրիշ ավտոյով քշեմ, անպայման գրեք, մեկ հրամայություն է բաժնում։ Եթե կուզեք Opel Astra-ով քշեմ, անպայման դրեք լայք։ Եթե կուզեք Opel Zafira-ով քշեմ, անպայման դրեք ուրախ սմայլիկ, իսկ եթե կուզեք C-կլասով, ուրեմն դրեք պլյուս։ Դե ինչ որ ջան, պակա, պականեր բոլորին։